Ո՞նց եք։ Լավ։ Լավ եք սովորելու ես դպրոցում։ Այո։ Շատ է դու դարպասապահ ես։ Ես ինձ մոստնա չէ գործի ձեր։ Մոբինյա։ Դա ծանր։ Շատ է, շատ, շատ է։ Լավ եք եր։ Շատ լավ եք եր։ Այդ դպրոցը երբ ենք հանձնելու։ Ես տարի։ Ես տարի, այսինքն այս տարի բաց սեպտեմբերից կհասնենք։ Անպայման, ուզում ենք, որ հասցնենք, նոր յուղապետի հետ դա ենք ասում։ Դա շատ լավ կլինի, եթե հասնենք սեպտեմբերից երեխեք ստեղ։ Պետք է շատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Thank you.